Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սրունյանն եմ, բարև ձեզ։ Հոկտեմբերի 23-ի, լույս 24-ի եւ հոկտեմբերի 27-ի, լույս 28-ի գիշերը Արարատյան դաշտում հատկապես Արմավիրի մարզում գիշերային ժամերին սպասվում է օդում մինչև 1-ից 3, իսկ հողիմա կերևույթին 4-ից 5 աստիճան ցուրտ։ Հոկտեմբերի 24-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հյուսիս-արևմուտքից ներթափանցող արկտիկական ցուրտօդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք ողջ տարածաշրջանում ձևավորվել են կլիմական նորմայից 5-ից 7 աստիճանով ցածր ջերմային ֆոն։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության ողջ տարածքում անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում գտիտվի առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կնվազի ևս 1-ից 2 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Կոտայքում նույնպես սպասվում է առանձնատեղումների եղանակ, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 13 աստիճան տաք է։ Գեղարքունիքում սպասվում է պարզ երկինք, առանձնատեղումների եղանակ, գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է։ Տեղումներ չեն լինի նաև լորի տավուշ հատվածում, լորիում գիշերը պետք է սպասել 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Տավուշում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Արագածոտնում սպասվում է առանձնատեղումների եղանակ, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 15 աստիճան տաք է։ Տեղումներ չեն լինի նաև Արարատյան դաշտում, Արարատում գիշերը կանխատեսվում է 0-ից 4, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն, Արմավիրում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն է։ Պայոս Զորում կայուն եղանակը կպահպանվի, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Սյունիքում սպասվում է առանձնատեղումների եղանակ, հովիտներում գիշերը կանխատեսվում է 3-ից 7, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաք է, ցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանձնատեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 2-ից 4, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները, կհանդիպենք վաղը։